Ամանորի լավագույն շնորհավորանքը լուսանկարի տեսքով հունվարի 1-ին ծնված երյակն է, 3-ն էլ առողջ են։ Առաջի այս տարվա ծնունդներ 12-ից հետո մոտավորապես գիշերվա 1-ն էր, 2 տղա մի աղջիկ են, 2 կիլո 90 գրամ առաջի երեխան, երկրորդը կիլո 680, երրորդը կիլո 970 գրամ։ Առանց թթվածին մաման կերակրում է։ Առողջ փոքրիկներ ու մայրիկ թիմային աշխատանքի արդյունքն է, շուտով միասին դուրս կգրվեն, ասում է բժիշկը, թե այս տարի արդեն քանի նորացնի առաջին ճիչ է առաջինը լսել, դեռ չի հաշվել, իսկ նախորդ տարի 731 երեխա է իր օգնությամբ լույս աշխարհ եկել։ Տարին մեր մոտ 5300 մոտ ծնունդ եղավ, դա կարելի է ասել ռեկորդ է, էլի։ 2020 թվականի համեմատ 200-ով ավելի է այդ թիվը։ Վերջին տարիներին ամեն հաջորդ տարի ավելի շատ ծնունդներ են լինում։ 2022-ին էլ ավելին են ակնկալում։ Հիմա էլ բաժամունքում բալիկների ծնվելուն սպասող հղիները շատ են։ Հիմա ունենք երյակ պարկած 32 շաբաթա, ունենք զույգեր, 3 ծնվեց մեր մոտ զույգ երեխա նորից, իրանք շատ են, շատացել են։ Հայաստանում 2021-ի առաջին կիսամյակում 2020-ի համեմատ շուրջ 9% ծնելիության աճ է գրանցվել, ինչը ըստ վիճակագրության նախորդ տարիների համեմատ բացառիկ երևույթ է։ 2021-ի ամփոփիչ տվյալները դեռ պատրաստ չեն, բայց ըստ վիճակագրական կոմիտեի հունվարից հոկտեմբեր ամիսների կտրվածքով ևս աճը պահպանվել է նախորդ տարիների համեմատ։ 2021 թվականին 30282, 2020-ին 30147, իսկ 2019 թվականին ծնվել է 29910 երեխա։ Վերջին տարիներին մեր երկրում երրորդ երեխաների ծննդյան վիճակագրությունը ևս ցածր չէ, մոտ է նույնիսկ 1990-ի բարձր տվյալին։ Օրինակ 2020 թվականին ընտանիքների 22.3%-ում ծնվել է երրորդ երեխան։ Ընթացիկ տարում ծնելիության աճի ակնկալիքը ավելի մեծ է։ Հունվարի 1-ից արդեն գործում է կառավարության նոր որոշումը, ըստ որի երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան դեպքում ծնողները կստանան ամսական 50,000 դրամ, մինչև երեխայի 6 տարեկանը։ Ծնունդների թվով տարվա 1 նարկը խոստում նալից է, դեկտեմբերի 31-ից հունվարի 3-ը Հանրապետությունում առաջին ճիչով իր բարևն ասել է 140 նորացին։ Իրինամ Կրչյան, Վաչակամ Պետրոսյան, Լուրեր։